Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից նաև բարև ձեզ, դուք միացել եք երկրի TV Մեկ Talk Show-ին։ Նրանք օրինական ամուսիններ են եւ ապրում են նույն հարկի տակ։ Սակայն այսօր Փարանձեմն ասում է, որ երբեմնի սերն անհետացել է ու հիմա ինքն ու ամուսինը անհասկանալի հարաբերությունների մեջ են։ Ինչու է Փարանձեմը ընտանիքում առկա խնդիրների կիզակետում տեսնում ամուսնու մորը, ինչ պահանջներ է նա ներկայացնում իր երեխաների հորն ու ինչ հոգեվիճակում են գտնվում նրա երեխաներն այսօր, կպարզենք միասին երկրի TV Մեկ Talk Show-ի տաղավարում։ Ես ինձ համար մեր այսօրվա հյուրը պնդում է, որ այլևս անհնար է ապրել ամուսնու եւ նրա մոր հետ նույն հարկի տակ։ Դիմավորում ենք Փարանձեմ Պողոսյանին։ Համեցեք տիկին Փարանձեմ, բարև ձեզ։ Ինձ զգուշացրեցին, չնայած որ ձեր անունը Փարանձեմ է, դուք տանել չեք կարողանում ձեր անունը եւ սիրում եք, երբ ձեզ ասում են Լիլիթ։ Լիլիթ, ինչի է այլևս անհնար ամուսնու եւ նրա մայրիկի հետ ապրելը։ Տանը լինում են շատ խոչընդոտներ, կոնֆլիկտներ, որի արդյունքում տուժվում են երեխաներս։ Քանի տարվա ամուսիններ եք։ 13 արդեն։ Եվ ինչքան ժամանակ է այդ։ Հաճախակի եղել են կոնֆլիկտները, տանը իրենք ալկոհոլային խմիչքներ օգտագործել են։ Իրենք ով։ Սկեսրայրս, տեքրս, ամուսինս էլ։ Միշտ իրանց տանը խմիչքը սիրել են բոլորը։ Բայց դեպքերը կարծես իրենց եզրահանգման վատ իմաստով եկան այն ժամանակ, երբ մոտ 1 տարի։ Ահա։ Աղջիկս ծննդյան տարեդարձներ, 1 տարեկանն էինք նշում, դեպք տեղի ունեցավ, վիճաբանություն սկսվեց սկեսրայրիս եւ տեքորս միջև։ Ինչի պատճառով էր վիճաբանությունը։ Խմել էր տեքրս, ահավոր։ Գինովցած։ Ահա, շատ ահավոր ձևի։ Տեքորս հետ վիճված էր, հայրը չէր ցանկանում, որ մեր տուն գար, բայց ինքը գալիս էր։ Ծննդյան օրը ինքը աղմուկ բարձրացրեց, երաշտության ձայնը բարձրացրեց։ Հայրը բարկացավ վրան, ասեց, եկել ես շատ համաձայն եմ եկել ես, մի հատ էլ ձայն ես բարձրացնում ու սկսեցին վիճել։ Այդ վիճաբանության ընթացքում բոլոր հյուրերը միջամտեցին, արդյունքում տեսանք, որ կեսրայրը ընկել է։ Աստիճաններից ընկել էր ու 2 ժամ հետո հիվանդանոցում մահացավ։ Այդ դեպքից հետո ես միշտ որ տեսել եմ այդ վեճերը, միշտ եղել է, միշտ տեքրս խմիչքի ազդեցության տակ ջարդում էր ամեն ինչ։ Շատ սարսափելի բաներ են տեսել իմ երեխաները։ Այդ դեպքից հետո տեքրը պատասխանատվության չկանչվեց։ Կանչվեց։ Իհարկե, դատական գործ հարուցվել է, այդպես։ Դատական գործը հարուցվել եւ կարճվել է մասնագետների մոտ է փաստաթղթերը։ Ուրեմն քրեական գործը հարուցվել մի քանի հոդվածներով եւ բոլոր հոդվածներով կարճվել է, անդեմասնավորապես եղել է ծեցի մասով հոդված հարուցված, որը կարճվել է մի քանի դրվագ հանցակազմի բացակայության հիմքով, մի դրվագ էլ 118 հոդվածով էլի ծեցի հատկանիշներով կարճվել է, ինքը մասնավոր գանգատի գործա բողոքի բացակայության հիմքով, եղել է նաև հարուցված քրեական գործ սուդմատնության հատկանիշներով, որը նույնպես կարճվել է հանցակազմի բացակայության հիմքով, այսինքն գրեթե հարուցված քրեական գործի շրջանակներում բոլոր հոդվածներով քրեական գործի քրեական էտապնդումը դադարեցվել, գործի վարույթը կարճվել է զուտ հանցակազմի բացակայության հիմքով և մի հատ դեպքել կարճվել է բողոքի բացակայության հիմքով։ Դուք այդ դեպքից հետո պայման եք դնում, որ ընդհանուր ընտանիքի առաջ ասացի, որ նա թող չգա մեր տուն։ Ես արդեն վախենում եմ, ինքը խմիչքի ազդեցության տակ սարսափելի բաներ է անում։ Այսինքն այնինչ վախեր ուներ ձեր սկեսրայրը ժամանակին, որի արդյունքում վնասել էր ոտքը, հետո մահացավ։ Տեքրս որ գալիս էր։ Աստված օքին լուսավորի, այո։ Տեքրս որ գալիս էր, սկեսրայրս դուրս էր գալիս սենյակից, ասում էր, քեզ չեմ ասի, չգաս իմ տուն։ Տունը վաճառելուց տան համար նախատեսված գումարը հատկացրեց, ասեց, գնա, որ մեռնեմ, վրես չգաս։ Ու վախենում էր, որ սկեսուրս միջամտում էր, ասում էր, լավ ժորա քո տղանա, թող գնա գա, ասում էր, մի օր գլուխս կուտի, խաբար չես լինի։ Այդ խնջույքին ներկա եղել նաև հայրը, Աղասի Չոբանյանը, ով այստեղ է, եկեք նրանից էլ լսենք ամեն ինչ առաջին դեմքով։ Չոբանյանը Կովի ու Հորթի պատմություն է պատմելու։ Կովի ու մեկ էլ Հորթի պատմություն են պատմելու, իրական դեպքը։ Չի կարող արտահայտվել։ Համեցեք խնդրեմ, ինչ Կովի եւ Հորթի պատմության մասին է խոսքը, պարոն Աղասի։ Օղորմատիկ իմ խնամի, որ մահացավ,
իր այդ նոր լսեցին Գեր Գալիկյանին, որ մահացավ, ճիշտ է, այտենց է գնացել, բայց գնացել է իր տղու, իր փեսի, իր աղջկա, իր կնկա միջամտությամբ, կռիվ են արել, ղալմաղալ են արել, միամտաբար է եղել, թևով քաշել են լակած վիճակում, այդ մարդը հրվել է, ընկեկյալ են տվել բետոնին, դրա համար կարճվել է այդ գործը, հիմա, դուք ընտեղ եք եղել, որ ռոպեին եք ասել, ինչ եք ասել։ Ես ռոպեին եմ եղել, որ ճչոց եղավ, դուրսն էինք, ես է ժամանակ ոտը սավում էր, ես չէի կարում դիմանամ, որ արդեն ամեն ինչը հլը խալմաղալը կարբաման, մենք թողեցինք գնացինք տուն, հենց շենքից դուրս եկանք մի կողմը, ենք մյուս մուտքի մուտ, այդ ճչոց է եկավ, այդ ժամանակ վազեց իմ աղջիկը, փեսես, մեկ էլ հորքուրիս տղեն, գնում տնում է, բիծեն ընկելա, գլուխը տվելա, բետոնին, չկա, իսկ այդ բիծեն, այդ բիծեն, ես ալլա կոչեցյալի, ալլա բար, 13 տարում ես դրանից չեմ լսել, ասում էր կով, արիստ է, կով գնա ընդե, ասում էր այ խնամի ջան, ամոթա, կինետա, վերջապես մենք էլ բարեկամ ենք, ասեց աղաջ ջան, որ կովա չասեմ կով։ Պարոն աղասի, լավ, կոնֆլիկտները ինչքան ասկամ եմ անընդհատ են եղել այդ ընտանիքում, որի գուցե և պատճառը հետևանքային կապով էլ ցավոք սրտի ձեր խնամին մահացավ, դրանից հետո ձեր ընտանիքում դստեր, ինչի սկսեցին խնդիրները։ Ասեմ, այդ մարդը, որ մահացավ, 5 օր իմ խնամուս պահել են մորգում, կներեք էլ ես գյուղական ձևով եմ խոսում, կուլտուրային զոր չեմ գնում, կարան բնական արտահայտվում եմ եվ այլ է, մորգում 5 օր մնացել էր, դիակը չէին վերում, որ Վիլնյուսում ինքը մի հատ տղա ուներ առաջվա կնգանից, այդ Վիլնյուսի տղեն պտի գար, որ կարողանային իրեն թաղել, այսինքն ֆինանսապես պիտի իրաց թաղեին, բայց ինքը փող ուներ, չէր ուզում ցույց տա, ինքը ով ուներ, ալլան, կով ասեմ, լավ, հիմա ալլան, ալլան, լավ, ալլան փող ուներ, համաշխատում է, համե թոշակաստանը, բայց նա չէր ուզում ցույց տա իր դրամական միջոցները, չէր ուզում, չկա, գնացեք ինչ ուզում եք արեք, այդ մարդը մորգում էր, ինքը արդեն տուն է կիսում էր, այս տանտերը ես եմ, ոսկե ձկնիկի գերազնիվ տիկին է քեզ օրինակ, ես եմ որ կամ, տունը ոնց ուզեմ պտի անեք, դու իմ մոտ ոչինչ ես, քեզ ոնց ասեմ պտի ինձ անես, դու ստեղ լեզու չունես, լեզուդ պտի փակես, ոնց ասեմ անես պտի։ Լավ, հարցի հետ գուցե եւ ինչ որ մի ձև հասկանալի է, այդ տնից որևէ չափաբաժնի իրավունք ենթադրենք չուներ, բա որդիները այդ թվում նաև ձեր փեսան։ Ես բազմիցս փեսային բացատրել եմ, ասել եմ, կանչել եմ երկխոսության, դեմ դիմած, ալայինել, աղջկասել, բացատրել եմ իրականությունը, ընտանիքը ինչ է, մայրը ինչ է, ես 6 աղջիկ ունեմ, դրա համար լավ գիտեմ աղջկա վիճակը, իմ բացատրել եմ, իրանց սովորացրել եմ, ամեն ինչը ասել եմ, խորհուրդ եմ տվել, ես երբեք չեմ խառնվել իմ աղջիկների ընտանեկան կյանքին։ Միայն փառանձեմին։ Միայն փառանձեմիս համար, որովհետև տեսել եմ, որ ուզում են ինքը տականքը իմ աղջկան ստորացնի, ես թույլ չեմ տա։ Ինչով էր ստորացնում, պարոն Արոս։ Դե որը փալաս ես դու, ես գազ կվառեմ, իմ երեխեքը կգան, թոռներս կգան, կլվացվեն, կուրախանան, կմունդրեն, սեղանը կուտեն, կհավաքեն, գազը դու պտի տաս, ջրի վարձը դու պտի տաս, ավարտիս տա, որ չի աշխատում, իրեն չեր խաղա։ Ներկապահին ոչ հոսանք ունենք, ոչ գազ ունենք, որ կան գազը անջատեն, ամսով չմիացնեն, ջուրը փակեն, այս երեխեքի ոնց պահի։ Բալավ, ձեր փեսան ինչ էր ասում, իր դերակատարությունը որն էր այդ ընտանիքում։ Ես ուղղանցալ եմ, ես իրականում չեմ հասկանում, Գալիկյան, ինչու է հարց կեսուր եղա այդ հարաբերությունները, եթե այդ պահանջները որդուն պիտի ներկայացրած լիներ։ Ընկեր Մուրադյան, խի եմ ասեմ որդ։ Ինձ հրաճ ասեք, հա, ուղղակի, առանց կենտանական աշխարից որևէ մեկին հիշելու։ Հրաճ ջան, որ այդ տղուն, այդ փեսուս, իր ամուսնու կոչեցյալին, գնեմ ա լակում, հա, կգա աղջկաս կտպի, գեք չիքածու տակ, լացելով գալիս է երեխեքը վեկալած, ուր պետ այդ տնից, գալիս է իմ տուն, աղջիկ ջանի չա եղել, բա սենց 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 է եղել, ալահլարիստ է, բերել եմ մեր տուն,
հասկացրել եմ այդ տղա ջան, ընտանիքում վիճաբանություն էլ ալնում, խոսակցություն էլ ալնում, բայց կնոջ տպելը որնա, կարող է հետիք ումար պալասա, արա հետիք ու երեկ երեխաների մայրը նարա, հետի մախչիկ նարա, նա անտեր չի, նա տեր ունի, եվ որ գրծված համասարանավարդ աղջիկը, իրեկ երեխայա դաստիրակում, բա դու դրանը չես կցեմ կացուտակ, լակմ ես գալիս ես մորդ պաճարոցայա կցեմ կացուտակ, աստորին գալիս եմ տելում եմ տունը բան չկա, այս երեխեքը նստած բան չունեն։ Քանի անգամ այդպիսի դեպք եղել։ Քանի անգամ այդպիսի դեպք եղել, որ եկել ածեց։ 764, 840 անգամ։ Հիմի դուք բոլոր… Ես մի անգամ ընգել Մեհրաբյան, ես մի անգամ չի եղել, որ ես մտնեմ իրատուն, ձերս չտանեմ իմ ջեբը, Եվ իմ աղջկան փող չտամասել, մար է տերեխեքի տեկանքը։ Դուք բոլոր 764 անգամները կանչել եք բացատրել, կանչել եք բացատրել։ Լենիտ, ինչի վրա էր այդ գումարները։ Իմ աստը որն է եղել։ Որ խելքի կա։ Ինչի վրա էր այդ գումարները գրպանի մեջի ծախսվում, որտեղ էին դրանք։ Կազինո էր գնում։ Մյուս օրը գալիս ատուն, այդ գիշերը չի գալի, մյուս օրը գալիս ատուն, փող կա, բա փող չկա։ Որտեղից գիտեք, որ պեսան խաղամոլ էր, հետևել տեսել եք։ Որով հետև իրա աշխատանքի տեղում գնացել ենք, որ ընդը պարզ ենք, ուր հետում այդ փողերը, ու ինքը գնում էր խաղատները։ Նպաստ էի ստացել, ինքը ասեց գործ եմ վերցրել, գումարը պակասում է, դուր տանեմ այդ գործը վերջացնեմ, մատերիալ պիտի առներ, ինքը կահույքագործ է։ Գումարը վերցրեց, տղայիս հետ պիտի գնային այդ պակաս բաները առնեին, որ վերջացներ էր։ Քանի տարեկան էր տղան։ 11։ Ու այդ գումարները ճանապարհին տենց այդ 20-քանի հազարը լոտո էր խաղացել մի անգամ։ Լիլի ջան, ձեր ամուսինն էլ է հարբեցող եւ ամուսնու եղբայրն էլ է հարբեցող, թե ամուսինը չի խմում, բայց ամուսինն էլ խմում է, բայց ոչ եղբորն է։ Ես ես տպավորություն ունեցա, որ ձեր ամուսնու եղբայրը սպիտակ տենդ ունի, քանի որ դուք ասիք հենց խմում է, ամեն ջարդում է, կոտորում է, փշրում է։ Ձեր ամուսինն էլ հենց այդպիսին է։ Չէ։ Ինչի՞ ճարելի մեր, այդ կարգի չէ։ Այդ կարգի չի։ Փոքրիկ դադարից հետո մենք գալիս ենք պատմության մյուս մանրամասներին, հետաքրքիրը իրականում դեռ առջևում է։ Ես ինձ համար, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար։ Լիլիթ, դուք ասել եք ձեր ամուսնուն, որ հեռանում եք այդ տանից։ Այո։ Եվ ինչպես արձագանքեց ամուսինը։ Ես չեմ ասել հեռանում եմ, ասում եմ ես սենց չեմ կարող ապրել, ես բազմիցս իրեն ասել եմ, հարցերին լուծում տուր։ Պայման եք դրել։ Պայման չէ, տենց պայման, ոնց ասեմ։ Լավ, եկեք եսպես հարցնեմ, ինչպիսին են հիմա ձեր ու ամուսնու հարաբերությունները։ Վատ, նույնիսկ լրագրողի այցելությունից հետո ինքը ինձ դուրս էր հրավիրում երեխաների հետ։ Կիսաբաց լուսամուտների նկարանող խումբը եղավ այդ բնակարանում, որտեղ լույս չկար, և հասկանալի պատճառներով մեր նկարահանումը մոտավորապես այ այսպես է եղել։ Կյանքում ես գումարը ոչ մի բան չունեմ։ Արա մամա, ես հետ գործ չունեմ, զավթիկ ջան։ Գործ չունեմ, որ խառնողն ինքն Արտուր։ Հիշեցեք, ասում ես թող գնա այս տնից, ես պետք է այդ հարցին լուծում տամ, թե չէ, ես փողոցային չեմ։ Եթե դու փողոցային ներնեի, հենց հիմա այստեղ դեմս կանաչեիրնի։ Ես ուզում եմ հանգիստ ապրեմ։ Հանգիստ գտած կապրես, եթե դու հիմա այդ հանգիստ չունես ապրելու, գտած բաղանից, հանգիստ կապրես, լավն է, վատն է, իմ ծնողն է, եթե ես այդքանից հետո ես քո ասածները կուլ եմ գնացել հանունի ընտանիքի, ու որտեղ են իր մորը, որ կանի կնի կասի այդ բողոր մեր կիմանան բոմժ ես, գլուխ ջարդ, իմ հոր դեմն եմ հելե, որ իմ կնգան մտ մատուկը չկպնի ոչ անպատվի։ Սաղներ կպել։ Բայց մեջքի կանող չի եղե։ Հապա դու պետի կաններ։ Ես իրա, ոս ձերըն բարձեց կան, կաղա ճղայնացածը մեղը անպատվել եմ կամբան։ Բայց ձեր չես բարձեցի։ Հիլո, վերջ պրծան։ Մերը տեր շախ։ Արա մերս լավ արե ինչ ուզում արելա։ Ես եմ լավանում։ Բայց դու արել ես այդ կանը, բայց ես քո այդ մեջքի կանը, ես իմ ստեղ իմ քրոջ այդ կանը էր, հենում որը դեմը ես իմ մորը աշխարհի ամենավատ բառեր ասեցի, բայց ինձ ինձ
հանում քեզի, հանում քեզի, հանում քեզի, ես էլ քայլ արեցի։ Ես իրան ատում եմ արդեն, ատում եմ։ Թշնամիս կաննի իրան, ինձի ասի ներողություն կներեմ, բայց իրան չեմ ներում։ Ես չեմ ասում արդար եմ։ Սխալներ արեմ եմ, այնակ ես 100% հանում քեզի քիչ թուղթ եմ հանում։ Հա։ Քեզի կլաուզնիկի թուղթ եմ հանում։ Այստանը ապրում են ամուսինը, 3 երեխաները, այս տիկինը եւ տիկին Ալան։ Տիկին Ալան եւս այդ րոպեին տանը չէր, մեր տեղեկություններով նա դստեր մոտ էր Օծուն գյուղում։ Իսկ այդ երկրորդ տանը ովքեր են ապրում, ասի երկու տուն են գնել, չէ՞, վաճառելով մի բնակ։ Նա մյուս տղայի անունով է գնել, տղան իր կնոջ հետ երեխա չունեն։ Եղվարդ են դրան։ Ինչ գիտեք ինչներ է հետաքրքիր էս ամենի մեջ, երբ որ ես հարց հնչեցրեցի ձեզ, ասի բալավ, այդքան կոնֆլիկտների մեջ տղան ինչ դիրք որոշում էր, բռնել տղան ինչ էր անում, դուք պատասխանեցիք, որ տղան մերը ոնց ասում էր, նենց էր անում, բայց տեսա երիզում դուք ընդունեցիք, որ տղան իր մոր դեմա դուս եկե եւ փորձե ձեզ պաշտպանել։ Կբացատրեք մի հատ հասկանալ։ Եղել են դեպքեր, որ պաշտպանել, հա, բայց եղել են դեպքեր, որ մոր Հա, այսինքն նենց չի Ձեր ասած միանշանակ չի, որ միշտ տղեն մոր կողքն ա եղել եւ անընդհատ ձեզ Չէ, եթե ինքը մոր կողմից խոսացել է այն ժամանակ, երբ որ մայրը գումար ա տրամադրել իրան, եթե գումար ա վերցնում, էլ չի կարողանում ինքը խոսի։ Դուք ինձ կարող եք ասել, ձեր կոնֆլիկտները երբանից են սկսել։ Դեպքից հետո, երեխայի ծննդյան դեպքից հետո, երբ ես Որ երեխայի աղջիկը Էլենի, որի ծննդյան տարեդարձի մասն է խոսքը, պարոն Եգանյան, որի ժամանակ մահացել է սկեսրայրը այդ վեճը ես հետո ես ձայն բարձրացրեցի որ տեքստը այդ ժամանակ դուք տունը արդեն գնաց եք եղել այո որքան է անցել գնելու պահից գնել ենք հուլիս ամսին դեպքը եղել է ապրիլի 7-ին մյուս տարի ապրիլի 7-ին այո իսկ պատճառը որն է եղել կոնկրետ պատճառը ինչի վեճի վեճի պատճառը որ ես ասում էի տեքրս մեր տուն չգա լավ ես վախենում էի երեխաների անվտանգության համար տղաներս այդ ստրեսներից ահա հիմա էլ է վեճի պատճառը դա թե դուք արդեն սկսել եք ամեն ինչի համար վիճել միշտ պատճառը թե քոր գալ չգալնա թե ուրիշ վեճեր էլ դուք հիմա այդ ընթացքում արդեն սկեսուրս իր գումար չտրամադրեց տանը ինքը ասում է ես աշխատում եմ կարող եմ ասել որ այստեղ այնուամենայնիվ սոցիալական խնդիրը ավելի մեծ է եթե դուք նորմալ ֆինանսական պայմաններ ունենաք ձեր վեճերը կհարթվեն կամ համարյա թե չեն լինի Իսկ տեքերը գալիս է ձեր տուն։ Ինքա իմ կեսուրը ասում է երբ ուզեմ պիտի գա։ Բայց գալիս է։ Այո, ամուսինս Ռուսաստան էր գնացել, աղջկան մեկ արգելում էի ես իրան ասեցի, եթե դու կոմունալների վճարում չես անում, ամուսինս պարտկերի մեջ ինքը թողես գնաց Ռուսաստան, որ աշխատի ուղարկի այդ գումարները պարտկերը մարի։ Բան աղասի, փեսան նշում էր տեսանյութում, որ ձեզ մոտ վիրավորել է նաև իր մորը։ Կնոջ պատճառով, այդ ինչ միջադեպ է։ Երբ որ ես այնտեղ ներկա եմ ըլնում, ինքը սուրբ է։ Իր ամորն էլ կասի, ամեն ինչ էլ կասի։ Ո՞տես որ քաշում եմ, երեխեն մենակ ամնամ, արդեն քացով էլ կտա, կքցի գետին էլ, ամեն ինչ էլ կանի։ Իսկ տեսանյութում ես մամայիս վիրավորել եմ։ Այն ասում, որ մամայիդ վիրավորել ես, բայց ես գնացի, իմ աղջկան քեզ խփում։ Ինչ ես խփում։ Ինչ ես խփում, որ երեխեն բորին տանեմ փողը ես տամ, կիսատ մեռած երեխեն ու թափսական փորի ցանեն։ Էդ ակու մարդը, էդ ա որ մորը կոպտում է։ Ինձ ասում է, մամա, դու սխալ ես, մյուս անգամ չկպնես, հորս նկարը թող տեղը մնա։ Եա, արա իսի տղա, արա ես մերևի չի չի։ Հես թողը մեզ հետմես, դե գնա գալիս եմ։ Ուխ, մտել եմ տուն, արաղը դրե իր համար շշով խմում։ Արաղը դրե իր համար խփում։ Այ տղա ջան, ես ի՞նչ ես անում, արա։ Արա դե իմ մամային ես եմ դեմ եմ իմ մերնելա սխալ իմ ասենց, վերջապես իմ մայրն է։ Այդը ջանդապ քո մայրը չի է։ Ես մայր չունեմ։ Մայր չունեմ, ես երեխա չունեմ։ Հենց այդտեղ էթմեմ, դե դուրս է գտար։ Ես հենա լավա մի անգամ էլ ձեզ բոլորին ասեմ, որ մեր տան մեջ, իմ տան մեջ Ուզացել է իմ աղջկան խփի։ Իմ տան մեջ, իմ թորները ստեղ, եկելա ձեռը բարձրացրեց, որ խփի, դուռը բացեցի։ Դուռը բացեցի, դու իմ տան մեջ։ Արա իմ տան մեջ, որ իմ աղջկան խփումա, դրա լավը ո՞րն է։ Այդտես մարդը կապչունի իհարկե տեղանքը, թե ձեր տան մեջ է, օտարի տան մեջ է։ Էդ ի՞նչ պատմություն էր երեխայի վաղաժամ ծնունդի եւ
առողջական խնդիրներ։ Առողջական խնդիրներ կան 8-ամսականներ։ Որերորդ երեխայի մասին։ Երրորդ երեխայիս կորցրեցի, դեռ 8-րդ ամսում կորցրեցի։ 8-րդ ամսում, այո։ Ո՞նց Լիլիթ, ի՞նչ է եղել։ Ծանր էի վերցնում, չէ, իրանք չէին թողնում, այն ժամանակ կեսրարիս տանն էի կենտրոնում, չէին թողնում լույս օգտագործեի, գազ օգտագործեի, ծնողները ասում էին, մարդը փող չի բերել, որ օգտագործես ով ամուծելու։ Ծանր վերցնում էի, տանում էի, բալկոնում էի լվացքանում, նորից այդ ջուր բերում թափում էի, նորից տանում էի, այդ ծանրությունից, ներվային ստրեսներից երևի, 8-ամսեկանում վիժում։ Երեխան մահացած է ծնվել։ Ինձ ուղեգրեցին հիվանդանոց, որպեսզի կարողանան բժիշկները փրկեն, բայց չստացվեց, երեխան մահացավ։ Ո՞նց է արձագանքել դրան ձեր ամուսինը։ Կովի նման, հորթի նման։ Ո՞ս պետք է արձագանքի։ Հորթը ո՞նց է արձագանքը, որը գնա սատկմա։ Հələ, ես էլ։ Նույնն էլ է դա, էլի։ Բայց այնուամենայնիվ ինձ թվում է հորթի արձագանքը ու մարդու արձագանքը պիտի ինչ-որ ձև տարբերվեն իրարից։ Ոչ այդ կովը կար, ոչ իրա տղեն կար, ըտրա գլխին իրա պապան ա եղել, իրա մաման ա եղել, իրա քրերն են եղել, այդ ա եղել, թե չէ տելևիզի մեջ այ անասուն ուր ես տենց ասեմ, էսա Ռաժան հենց ես տից դուրս գամ, չէ, ամեն ինչ լավ հալնելու, բան չի լնելու։ Ելնեմ եմ ու ընդեղ տալիս եմ մեկին կրիվ եմ, սարկեմ ու խայտարականըմ ամբողջ հերուսատեսունը, ու ասելով չի, իրական կյանքը տես։ Ես երկու հարց ունեմ, պարոն Մուրազյան, եթե կարելի, առաջինը մեր հարգարժան իրավաբաններին, այդ ինչպես ա լինում, որ ծես կրտուկի ժամանակ մարդ համահանում և հանցակազմ բացակայում ա, այդ մեկ։ Այդ առաջին, եթե կարելի։ Ուրեմն նշեմ, մանրամասնությունների մեջ որպես այդպիսին ես չեմ խորացել, բայց եթե անգամ ընդդրել են հանցակազմի բացակայության հիմքով, այսինքն որ մարդկանց արարքներում հանցակազմ չկա, դեպքը տեղի ունենալուց հետո մարդկանց բացատրվելը նաև քրեական դատավարության օրենսգրքի 263 հոդվածով նախատեսված իրենց բողոքարկման հնարավորությունները, որը չեն բողոքարկել, որպես այդպեսին իրենք համաձայնել են եղել դրա հետ կապված։ Ինչ անզգուշ սպանության դեպք չի։ Համենայն դեպս նվարույթն իրականացնող մարմինը հիմնավորելա, որ ոչ, մարդիկ կապ չունեն դրա հետ, մարդիկ դերակատարություն չունեն։ Եթե ասենք իրանք հավատել են, հավատացել են, որտեղ կով ու հորտա։ Դե մի հավատացել են, չեն հավատացել, իրանք իրենց իրավունքի չեն օգտվել եւ սահմանված օրենքով, սահմանված ժամկետում չեն բողոքարկել եւ այսօր որպես այդպեսին տվյալ որոշումները լրի օրինական ուժ ստացե եւ ես ինվրապատասխանատվությունը չեմ վերցրում, համենայն դեպս քննարկել է դա։ Կարող է պարոն Գարգյան, եթե չի բողոքարկում ոչ ոք, ուրեմն հանցագործությունը այդպես կարող է կասեցվի։ Ինչի՞ եք մտածում, որ արարքում կա հանցագործություն։ Վարույթն իրականացրող մարմինը պարզապես հիմնավորելա, որ մարդիկ այդ հանցակազմը չկա իրենց արարքում։ Հա, այսինքն ինքը խմած, միգուցե սայթակել են քելական։ Դե ինչի՞ ցաղել այդ մարդիկ ու նկատմամբ քրեական գործը հարուցված եղել։ Կապ չունեն այդ ամենի հետ։ Պարոն Գարգյան, ինձ համար համենայն այդպես որոշակի օրեն օրենսգիրքի իմանալով ոգելիցի տակ որոշակի քայլ անելը կրկնակի անգամ խստացնում է պատիժը, ոչ թե մեղմացնում։ Բայց արար, չէ, մեղմացնելու, խստացնելու խնդիրը չի։ Արարքում հանցակազմ չի եղել, այսինքն մարդիկ մեղավորություն չեն ունեցել այդ ամենն չի մեջ։ Խնդիրը դրանում է։ Մի բան էլ բարձրանեք, այստեղ ոչ բնական մահը հիմքա որպեսի քրեական գործ հարուցվի։ Ինչ է արվելա։ Տվյալ դեպքում քրեական գործ հարուցվելա։ Այլ բան է, որ քրեական գործով կոնկրետ դատավարական գործողությունների արդյունքում այն ինչի հիման վրա որ հարուցվել է գործը, դրա հատկանիշները չի հայտնաբերվել։ Թե ինչպես է եղել, ո՞նց է եղել, դա լուրջ ուսումնասիրության խնդիր է։ Հստակ որոշման մեջ գրած է քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով քրեական գործի հարուցումը, քրեական գործը կարճել արարքում հանցակազմի բացակայության հիմքով, այսինքն մարդիկ մեղավորություն չեն ունեցել, բայց գործը հարուցվել է։ Հասկացա, մյուս հարցը պարոն Աղասի ձեզ է, հա, դուք էլի այն անգամ կիսատ մնաց, տեսեք, դուք անընդհատ նշում եք, որ ձեր պեսան չի հասկանում, կամ անհասկացողա, կամ որոշակի պիտակավորումներ եք տալիս եւ այլն, դուք ինչ եք փորձում ամեն անգամ, ասենք, հասկացնել, ենթադրենք, նույնը եթե դուք իրան վերաբերում եք որպես ոչ այդքան էլ մարդ, հա, դուք հորթին ամեն անգամ կանգնեք, կբացատրեք, կասեք այսինչ բանը սենց արա, թե այլ միջոցներ կձեռնարկեք։ Ես ձեր մեղավորությունը չեք տեսնում դրան։ Ես իրան նկատմամբ հայրական եմ եղել։ Ես իրան նկատմամբ
դրամականել եմ օգնել, խոսքով էլ եմ օգնել։ Չէ, խոսքը վերաբերում է, երբ որ բռնություններ կիրառում ձեր աղջկա հանդեպ։ Դե հենց այդ բռնությունների նկատմամբ ես դեմ եմ եղել դրան։ Դեմ եմ, ո՞նց ասել եք, դեմ եմ ու տենց։ Չէ, չէ, այդպես չէ։ Ես իրան, մեր գյուղում քաչու տակ եմ տվել, հանեցել եմ դուր։ Ես դուր չեմ տվել 6 աղջիկներից, ով որ ինքնասիրությունը նրանց կվիրավորի, իմ աղջիկների պաշտպանը ես եմ։ Ես եմ։ Վաղը մյուս օրը, վաղը մյուս օրը, ես ասում եմ, այ հիմա հաղորդումից հետո էլ եմ ասում։ Հիմա ընդեն նստած գազազած եմ, որ մենք ստեղ ենք։ Բայց երեխան գնաց տուն, ես ստեղ բացարձակապես ասում եմ, թող հանրապետությունն իմանա, ես սովորական տղա եմ, բայց կարողա վաղլնեմ հանցագործ։ Հանկարծ գնաց իր աստուն, մազը ծռեցին, չգիտեմ ինչ անեմ։ Կարևորը, պարոն աղասի, հանցակազմ չլինի ձեր արարքի մեջ։ Որ որ ընդ տասած կցնեն, ոչ լինի, ոչ լինի։ Մի հարցել ես տամ Լիլիթին։ Լիլիթյան, դուք 3 երեխա ունեք։ Այո։ Այսինքն դուք 3-րդ երեխայից հետո, երբ որ դուք 8 ամսեկանում դիժեցիք եւ այդ դեպքը տեղ, դուք այնուամենայնիվ այդ պայմաններում ապրելով հանդերձ որոշում եք 3-րդ երեխան ունենալ։ Չէ, ոչ, դրանից հետո, երբ մենք տեղափոխվեցինք Վարչով ապրելու, ամեն ինչ նորմալ էր։ Նորմալ ենք ապրել, շատ լավ է եղել։ Եթե հիմա դուք ձեր ամուսնու հետ էլի Վարչով գնաք, ձեր մոտ ամեն ինչ նորմալ կլինի։ Կարծում եք, չէ, չի, չի, տաբարի հետ չի։ Անասունի հետ դիտա։ Միրբ ինքը տաբարի հետ դիտա։ Իրա իր երեխուն, իրեք երեխուն, մարդավարի, կրծված աղջիկ, դասատու, իր երեխեքին նորմալ պահի, քասե ոչխարանասուն պահի։ Հիմա մեր գյուղի մեջով միջև խանութի դուռը 300 մետր, սատ կցնելով տարել եմ, գյուղից վտարել եմ։ Վտարել եմ։ Բանը։ Ես ձեզ խնդրում եմ նստեք, որովհետև եթե իրականում տուն էլ գնաք, ինչ-որ բան էլ պատահի, այս ձեր խոսքերը արդեն հանցակազմ են լինելու, ճիշտ է, որովհետև դրա մասին բարձրաձայնվեց հետո։ Այն ներողություն, լավ կներեք, Գալուկյան ջան։ Իմ համար մի բան էր հետաքրքիր, որ… Ինչի համար եմ ասում, հրաժախ, խի եմ ես տենց ասում, իմ երեխու մազը չտրեն, թող իմ երեխեն հանգիստ մնա։ Իմ երեխու մազը ծրեցի։ Ուղղակի հիմա տեսեք ինչն է խնդիրը, ինչքան այդքան, ինչու այդքան սпасելուց հետո վերջ եկակ այդ որոշումը։ Պարագասի, ինձ գիտեք ինչ, պարագասի, ես միշտ չեմ ուզեցել իմ աշիկների տունը քանդվի, ես չեմ ուզեցել այդ իրեք երեխեն անհայր լինեն։ Բայց պարագասի, դուք միևնույն ժամանակ հիմա մի քիչ պարտադրում եք, որովհետև իմ հարցին ուզում եք բաժանվել, նա չպատասխանեց ոչ։ Ասաց, այս պայմաններում էլ չեմ կարող ապրել։ Պայմանները եթե փոխենք, հնարավոր կլինի ամուսնու հետ լեզու գտնել, որովհետև ներեգություն, սադրանքները երկու կողմից են։ Դուք բնական եք համարում, երբ որ ձեր դստերը հարվածում են, վատ են վերաբերվում, պատժում եք փեսային դրա համար։ Ահա, նա էլ որոշակիորեն չգիտի որ մի կողմից պաշտպանի, սկեսուրի ձեր աղջկա, իր մոր, թե այն ու ամենայնիվ ձեր ոնց անենք, հիմա պետք է ընտանիքին հանգիստ թողնել։ Որոշողը ինքն է, ինքը կորոշի վերջապես։ Հրաժան, ճնշում չեմ գործադրում։ Բայց ես հարցրեցի աղջկան, ասեցի առանձին գնաք ձեր ամուսնու հետ, գուցե լավ լինի, դուք ին վրա հայացակ ասեք։ Ես երաշխավորում եմ, որ ինքը չի ապրի դրա հետ, չի կարա ապրի։ Այ դրա համար եք ասում, հարգելի պարոն։ Այսօր ֆուտ գասի, վաղը նույն պրոբլեմի առաջ ես եմ կա։ Տեսեք, ինքը խելացի աղջիկ է, դուք ինքներդ ասեցիք, որ աղջիկը համարսարան ավարտա, ունի արժանապատվության զգացում, գիտի, որ իր թիկունքին հայր կա, ինչու թույլ չտանք, որ աղջիկը որոշի այդ հարցը։ Ինքն է որոշողը, ես չեմ։ Պարոն աղասի, իմ աստեղ երևի կամ մենք ճիշտ հարցը չենք ձևակերպում, որպեսզի դուք հասկանաք, կամ դուք չեք ընկալում մեր ասացը։ Դուք, ես ոնց հասկա, դուք ուզում եք ձեր աղջիկը բաժանվի, առանձին ապրի։ Չէ, էդ եք ուզում։ Անձամբ, եթե խոսք Իվարյան, հա, անձամբ ձե դուք դա։ Այո, ես ուզում եմ։ Տենց եք գտնում հարցի լուծումը։ Ես տենց եմ գտնում, ավելի լավ բաժանի։ Իմ այսինքն դուք ուզում եք մեզնից հարցը ոնց անենք։ Կասես, կներեք, մեկ Իվարյան, հասկանալի է։ Հիմա դուք եկել եք այստեղ, որպեսզի մենք խորտանք ոնց դա կազմակերպեք։ Այսինքն բաժանվի եւ ուզեմ հասկանամ, մենք ինչով պետք է օգտենք, եթե ի սկզբանե եկել եք, այլ այս ոչ թե այլ նպատակով, չեմ ասում դուք սխալ եք։
Եթե դուք ձեր նպատակը ոչ թե այնա, որպեսզի ձեր աղջիկը նորից ամուսնու է, թեկուզ այլ ձեր թեկուզ վարձով ապրի, այլ ուղակի բաժանվի, մենք ինչ ձեզ պետք է խորուրդ տանք։ Եթե մեր խորը դուք չեք լսում, ասում եք չէ, դա բացառում եք։ Ուզում եմ աղջիկս բաժանվի, տենց է դուրս գալի ձեր ասում։ Հա, այս նշենք, որ միաժամանակ ուզում եք, որ երեխաները հայր ունենան։ Ես ձեր ասում եմ, թող իմ աղջիկը, դե վերջում կարող անձի ոտնահարի ուրիշ բան անի, եթե չգիտեմ։ Իսկ ո՞նց է։ Բայց դուք էպիսի հայր եք, որ ձեզ դժվար է հիմա ոտնահարի այն աղջիկը, որի համար դուք այսենց առաջ եք։ Եթե ապագան լավ անելու, թո ինձ ոտնահարի։ Պարոն Աղասի, եթե ապագան լավ անելու, թո ոտնահարի, ընդունում է։ Բայց ես 13 տարի տեսնում եմ Իրան պետք է։ Աշկը տեսածից ա վախենում, հասկանալի։ Դե իհարկե, վաղնույս օրը։ Գույրիկ ջան, դուք ասեք, դուք ինչ եք ուզում։ Ամուսնալուծություն։ Այսինքն դուք ձեր դուք էլ եւ ձեր հայրն էլ ուզում եք ամուսնալուծություն, ուղղակի մենք օգնենք, որպեսզի ճիշտ ուղղորդենք։ Ոնց անենք, որպեսզի հնարավորինս ավելի անհոգ լինի ամուսնալուծությունից հետո, որպեսզի մենք էլ հասկանանք, ինչ գծով ձեզ ուղղում։ Հա, դա է, մենք էլ։ Իբանը ես հարցնեմ, պարոն Աղասի ջան, իսկ ով է հոգ տանելու 3 երեխա կա։ Հասկանում եք, եթե նա հիմա ամուսնացած վիճակում գումարը չի տալիս, չէ՞, նրանք փաստորեն լույս չունեն նույնիսկ։ Դուք ո՞նց եք տեսնում այս մեր բաների շարունակությունը, հա, ո՞նց է զարգանալու հարաբերությունները իրենց, ո՞նց են լինելու, դուք եք պահելու երեխաներին։ Ասեմ, եթե իմ աղջիկը առանձին լինի, իր տուն տեղը ունենա, իր երեխաներին կրիշ ունենա, առանձին ապրի ամուսնալուծված, ես մինչև մահու գերեզման տեր եմ։ Իրան տեր եմ, այդ երեխեքին ես կպահեմ։ Ղեկի խնդիր է, այսպես է ասում տիկին Ալվարդը, սկեսուրը, էլ ինչ է նա ավելացնում այս խնդրի կոնֆլիկտային իրավիճակը, հարթելու կամ լարելու համար, կիմանաք փոքրիկ դադարից հետո մեր եթերում։ 13 տարվա համատեղ կյանք, արդյունքում 3 երեխա և 1.5 տարի լարված հարաբերություններ, ինչու։ Սա կիսաբաց լուսամուտներն է, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ Նրանք օրինական ամուսիններ են և ապրում են նույն հարկի տակ, սակայն այսօր Փարանձեմն ասում է, որ երբեմնի սերն անհետացել է ու հիմա ինքն ու ամուսինը անհասկանալի հարաբերությունների մեջ են։ Ինչու է Փարանձեմը ընտանիքում առկա խնդիրների կիզակետում տեսնում ամուսնու մորը, ինչ պահանջներ է նա ներկայացնում իր երեխաների հորն ու ինչ հոգեվիճակում են գտնվում նրա երեխաներն այսօր, կպարզենք միասին երկրի TV1 Talk Show-ի տաղավարում։ Ես ինձ համար Փարանձեմը նույն ինքը Լիլիթ այս իրավիճակում մտածում է միմիային իր երեխաների ապագայի մասին։ Մենք վերադառնում ենք տաղավար։ Մենք զրուցեցինք նաև ձեր սկեսուրի խնամիի հետ, ձեր պարոն Աղասի, տիկին Ալվարդի։ Ահա տիկին Ալվարդը հեռախոսազրույցի ժամանակ ինչ էր մեզ պատմում։ Ինչ իրա տեղը չգիտի։ Բացի դիտի, ամուսինովա, քեսուրովա, քեսարովա, իրա լեզվով ու իրա բերջում միջև ոտ են ասում, էլ ինչնական խոսք է ինձ ասելուց հետո, ինչ խոսք էր ասում, ես 68 տարեկան եմ, ես կյանքում է դեղի վարը չեմ եսել, ինչի համար ես չգիտեմ, ուղղակի ինքը ուզա իր արտոնություններ դնի իր տանը, ինքնա որ կա, բայց էդ տունը ես եմ առաջ իրան, տունը առել եմ, արդեն ես ով եմ, ես իր համար ոչ մի բան էի ասել, սենց պտերմը, էն էս տերմը, տղե պտի չգա, էն հարցը պտի չգա, ինձ զատով պետք է լինի, որտեղ իր ընտանիքում իր հորտուն է, մայր իշխանություն ա, բայց իր ձեռը դեսնե բամենից, ես քան ժամանակ իր լեզուն ամուսինս էր, պահո ու նա չկաղաններ ոխտահայտեր, ես գիտեմ նա ինչ է, ինչ տականք ա, ասմա դու ուրասկար ես, հետեր ես տան ապրում ես, ինչի ես տուն արմեն տան իրան հետը ուրասկար դարմա, թող աշատեի բերե իրան տայի, ես ուղակի զիվանդ եմ դարը իրա ձեռը, նա ասում է ես պետ ասեմ ու պետ գայստունը, իրա հոր աշակերտն այնքը, ես չգիտեմ, բարոյականը իրան լեզուն արդեն ասում է, որ նա ինչ ա, կնելու սիրտը ծատանում արդեն։ Ինչպես եք մեկնաբանում տիկին Ալայի խոսքերը։ Դիմել էր ոստիկանություն, ինքը հերթական անգամ գումար էր տրամադրել ամուսնուս, ես ասեցի դուրդ գալիս ա, որ գումար ես տալիս ու ինքը տուն չի գալիս, եթե գումար ունես, կոմունալները մուծի, որ անջատումներ չլինի, ինքը հրաժարվեց, նորից լեզվակռիվ տվեցինք, ասում ա դուք հանրակացարանում բոմժեիք, ես այդքան ձեզ բերել եմ, պահել եմ, հիմա էլ ոչ մի բան չեմ մուծելու, քո լեզվի։ Այսինքն ձեզ նա վիրավորում է, դուք էլ պատասխանում եք։ Ինքը վիրավորում է, ես… Այնպես չի, որ դուք չեք պատասխանում, լուրս լսում եք։ Միշտ լուր լսել եմ, բայց որոշեցի, որ պատասխանեմ։
Գնացել էր ոստիկանություն, բողոքել էր, որ ես լույսը անջատում եմ իր վրա։ Ասաց նաև, որ մայր իշխանություն է ձեր տանը, ձեր նման տղամարդու կողքին կառավարող կին հնարավոր է լինել։ Չկա նման բան։ Իմ տանը։ Այո։ Ես 7 երեխուտեր հայր եմ։ Մեր տանը վիճաբանություն չկա։ Մեր տանը փոխմբռնում կա։ Բայց միևնույն ժամանակ դրա հետ մեկտեղ կա մայր իշխանություն, ասում եմ։ Դե Ալլային, հո ես չեմ կարա քրֆեմ, Բակնիկս պետք է քրֆի, բայ ես եմ։ Ես Ալլայի ոչ թե։ Բակնիկս պետք է քրֆի, բայ երեք ուղիան քերելա, բայ դինես որը դա չասի։ Ես կարամ ասեմ։ Դունը որ ամուսնուտ անունովա, հա՞, դա եղել է, երբ որ դուք ամուսնացած եք իրար հետ եղել այդ ժամանակ, այսինքն դու եւ երեխաներդ հավասար ամուսնուտ հետ սեփականատերեր եք։ Այո։ Հա։ Տիկին գոհարը որը ստելն է։ Ես մի հատ Ալայեն պլոջիկները հիմա չարթել։ Տիկին գոհարը ով է։ Այ կինը։ Հա, ինչի դեպ չեկավ ձեր կինը, ինչի հրաժարվեց այս անունը։ Բարոյջ ճաուակի։ Պարզապես։ Առողջություն ենք նրանց անում։ Թե չէ որը ստելն է, մի 100 հատ Ալայել այս պոլերի վրա։ Ներողություն եմ խնդրում։ Մի բան եմ ուզում ասեմ, իհարկե եթե մայր իշխանությունը կարողանում է 7 երեխայի եւ հսկա ընտանիքի մեջ խաղաղություն հաստատի, չեմ կարծում որ դա վատ բան է։ Թող հիմա Տիկին Ալայի ընտանիքում ամուսին չկա եւ ես կուզենայի, այո, իրատանն էլ լիներ այնպիսի մայր իշխանություն, որ լիներ առողջ մտնոլորտ, լիներ հավասար պայմաններ եւ բոլորը իրենց գային լավ։ Այստեղ մայր իշխանությունը այդ դեպքում կլներ շատ լավ։ Ես խորհուրդ եմ տալիս Տիկին Ալային, թող ինքը այդ իշխանությունը վերցնի իր ձեռքը պայմանով, որ երեխաներին սովորեցնի ինչպես պետք է ընտանիքում ապրել։ Ուրեմն շատ բարդ իրավիճակում եք, հարգելիներս։ Ճիշտ ասած, ձեր ասածը, ձեր կներեք, էլի ուղիղ ասեմ, պահվածքը ինձ ամենևին դուր չեկավ։ Ինչ մտակտաղավար դուք սկսեցիք ասել բոլորի մասին, բայց դուք չասցիք, արդյոք ձեր պահվածքը տեղին էր ձեր աղջկա ընտանիքի կամ ձեր փեսայի որպես ձեր թորների հայրը լինելու առումով։ Կով, հորդ, այս տեսակ ընտանիք չեն ստեղծում ու չեն կառավարում։ Այս տեսակ խնդիրները մենք անվանում ենք շերեփի կռիվ։ Դուք ձեզ հետևում ձեր ընտանիքի մոդելով պետքա ստեղծի բոլոր ընտանիքները։ Իզուր հարց չտվեցի, կոնֆլիկտը երբ է եղել։ Այստեղ կոնֆլիկտ չկա ձեր հարսի, ձեր աղջկա եւ ձեր փեսայի միջեւ։ Կոնֆլիկտը ուրիշ տեղ է։ Կոնֆլիկտը ընդլայնված ընտանիքի մեջ է։ Այսինքն կոնֆլիկտ շերեփը ով է վերցնելու եւ շերեփը որտեղ է դրվելու։ Նու փոխաբերական իմաստով երևի հասկանում եք ինչ եմ ասում։ Ամուսնալուծությունը էական խնդիր չի, ցավոք սրտի թե բարեբախտաբար Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգիրքը պատճառաբանված ամուսնություն կամ դրա մերժման հնարավորություն բացառիկ դեպքերում, ուրիշ դեպքերում չի տալիս։ Դուք կարող եք հեշտությամբ ձեր աղջկան ամուսնան լուծեք։ Դա խնդրի լուծումը չի։ Եվ մի բան էլ ձեզ ասեմ։ 2014 թվականի հուլիս ամսին ձեր վերբերած բնակարանը քիչ առաջ ձեր հնչեցրած փաստերի շրջանակներում, եթե իրոք ձեր Կիսուրի եւ Կեսրալի տան վաճառքի արդյունքում է ձեր բերվել, իրավական լուրջ խնդիրներ կարող է ունենալ դուք։ Խնդրում եմ, լուծում տվեք դուք ձեր ընտանիքի առումով, ոչ թե ձեր ծնողները, այլ դուք ձեր ընտանիքի առումով, քանի որ ձեր եւ ձեր ամուսնու մեջ խնդրեմ չկա, երեք երեխա կա, երեխայի գլխավոր շահը ընտանիքում ծնողների հետ ապրելն է։ Բայց դա այնուամենայնիվ բռնության դեպք է եղել, չէ՞։ Ես ինչքան հիշում եմ, Լիլիթը ասաց, որ բռնության դեպք է եղել, ծեծ է եղել։ Սա արդեն լուրջ բան է։ Տիկին Զինա ջան, բռնության դեպքերը օրենսդրական կարգավորում ունեն։ Տեսեք, ոստիկանություն կա։ Ոստիկանությանը դիմելու հարց է առաջանում։ Դա ուզում է ամուսինը լինի, ուզում է երեխան լինի, ով ուզում է լինի, կա հստակ կանոններ, ծեծ է եղել, դիմեք ոստիկանություն, ոչ թե գյուղի սերից են ծերը ծեծելով տարեք մարդուն։ Բակոմի ոչ մտիկ չէ, անասունի ոչ են քշում, իմ ինչ կանակ ամետա միլիթա,
Օրեկան զանգեմ, հա 102, 102, արեք տփեց։ Եկավ, խելոք մնաց։ Մենք ուզում ենք ասենք, որ դուք եք նույնի վերաբերվում, ընդամենը այդ ենք ուզում ասենք, ձեր փեսան ձեր աղջկան ա ծեցում, դուք էլ իրան եք ծեցում։ Դե այս պատմության մեջ հյուրընթացը ճանցակազմը բացակայում է, նորմալ է։ Ուր են գնում, 3 հատ երեխա ունես, ոչխարի նման, ստոր արարած, ապի, ով ոչ կուզի քեզ կվիրավորի, կոպտի, մեջ է 3 հատ երեխա կա։ Մենք այդպես չենք կարծում։ Չիկա, եթե նման բան չի։ Ոչ, եթե բռնության դեպքա, մենք կարծում ենք, որ պետք է բաժանվել։ Ներեցություն, Տիկին ջան, ես ամեն օրը գնեմ միլիցիա զանգեմ։ Պարոն Աղասի, ուրեմն ոչ թե ստե ասում են դուք ամեն օր միլիցիա զանգեք, պարոն Եգանյանի եւ Տիկին Զինայի ասածը նայր, որ թողեք ձեր աղջիկը որոշի։ Իսկ դուք ամեն օր միլիցիա հաստատ չեք զանգելու, եթե այդ տվյալ բռնությունից հետո մեկ անգամ զանգվեց միլիցիա ու հետագա ընթացք ունեցավ, ես ձեզ հավատացնում եմ, փորձնա ցույց տվել, այդ ընտանիքը էլ չի կարա կառուցվի։ Այդ ընտանիքը միանշանակ ամուսնալուծվելու է։ Իսկ պարոն Եգանյանի ասածը նայր, որ կա գոյություն ունի օրենքով սահմանված կարգ։ Եթե կա խնդիր ամուսինների միջև, այդ խնդրին լուծում տվեք օրենքով, բայց չմոռանաք երեխաների շահի մասին, քանի որ երեխաների կարևորագույն շահը ծնողների հետ ընտանիքում մեծանալն է։ Դա է ամբողջ ասածը։ Լրիվ կողմ։ Մի րոպե, հա, ես մի մենք բոլորս առանձնատ խոսում ենք երեխաների, երեխաների։ Դուք ոչ մի բան չասեցիք, ոչ ձեր հարաբերությունների մասին երեխաների հետ, ոչ ձեր ամուսնու հարաբերությունների մասին երեխաների հետ, եւ ձեր հինգի հարաբերությունների մասին մենք ոչ մի բան ստեղ չլսեցինք։ Ինչպիսին են ձեր հարաբերությունները եւ ձեր ամուսնու հարաբերությունները ձեր երեխաների հետ։ Ինձ հետ շատ լավ են երեխաները, հիմնական հոգսը ես եմ հոգում, դպրոց գնալը, դասերը պատրաստելը, իսկ ամուսնուս հետ ինքը հիմնականում տանը չի, տանը չի ինքը, նույնիսկ զանգահարում եմ վերջին օրերին, զանգահարել եմ, ասել եմ, գազի համար պիտի գան անջատ են, ընդհանուր հանում են գազը, ինչ անի։ Իսկ ասում երեխի համար արի շփվի։ Ձեզ ասում են երեխաների հետ հարաբերությունները չեն հարցնում գազի համար թե ինչ։ Դուք ասեք ամուսին, ասենք երեխու ձեռը բռնելա կամ դուք։ Ամուսին, ամուսինը երեխային ասում է, քանի իմ տանն ես ապրում, ես ոնց ուզեմ տենց պիտի լինի, առավոտը դպրոց չես գնում։ Ես ոնց ուզեմ տենց պիտի լինի, նա ոնց ուզի տենց պիտի լինի։ Ձեր մոտ կա սկզբունք։ Դե հիմա դե դա երևում է։ Կա սկզբունք, ով ոնց ասի այդ շերեփի պատմուսը շատ ճիշտ եղավ, ով դեթ շերեփը վերցնի, ձեր ուշքը միտքի է դա, թե ով ում մոտ շերեփը լի, ով ոնց ուզի տենց պտի լի, հա թո մի հատ է թո հոր ուզածովը լնի, ասենք թե։ Բայց հայրը ալկոհոլի ազդեցության տակ է, ես դրա պահինի ոնց ասեմ, որ… Իրականում, մենք էլ ենք հասկանում, անձամբ ես մտածում եմ այդ իրեք երեխու մասին։ Անձամբ ես մտածում եմ։ Հիմի ով է հայրություն անելու այդ 3 երեխուն, որ դուք մտածում եք։ Եթե իմ աղջիկը որոշում կայացրեց, որ պետք է բաժանվի իր ամուսնուց, թող իմ գլուխը ոտնատակտա։ Ես այդ երեխեքին տեր կկայնեմ։ Ես կպահեմ։ Դուք ասենք մի 20 տարի պահեցիք, հետո։ 20 տարի հետո տղեկը իրար կպահեն, էլ։ 20 տարի հետո տղեկը իրար կպահեն, էլ։ Ուրեմն պարոն Աղասի, ձեր աղջիկը արդեն իր որոշումը կայացրել է, ես ձեզ հավատացնում եմ, հաստատ իմացեք։ Գիտեք ինչի է կայացրել, որովհետև դուք տենց եք ուզում։ Ձեր աղջիկը ձեր գլուխը չի տրորելու, ձեր աղջիկը ձեզանից չի անցնելու։ Դուք որոշել եք իրար հետ, դուք ձեր բարի խորհուրդը հայրական տվել եք, որ աղջիկ ջան, սա կյանք չի, որ դու ես ապրում, պետք է բաժանվես, ու ես ձեզ վստահեցնում եմ, այն նայելով ձեր աղջկա դեմքին ու 50 րոպե լսելով ձեզ, հաստատ ասում եմ, ձեր աղջիկը արդեն որոշել է, որ պետք է ամուսնալուծվի։ Ձեր աղջիկը կյանքը ձեր գլխից չի անցնի, ինքը բոլորի գլխից կանցնի, բայց ձեր գլխից կյանքում չի անցնի։ Գալիկյան ջան, Գալիկյան ջան, օֆիցիալ ասում եմ քեզ, ես երբևիցե, երբևիցե ես իմ աղջկան չեմ ասել բաժանվի։ Պարոն Գալիկյան, եկեք այսպես անենք։ Ես չեմ ասել իրա։ Պարոն Գալիկյան, եկեք այսպես անենք։ Աղասին, պարոն Աղասին թողնում ենք մի կողմ եւ մեր համագործակցության արդյունքում փորձում ենք զույգերի մեջ գտել մինչև դատական համակարգով գործին ընթացք տալը, հասկանալ ինչն է պատճառը լուծել եւ հետո որպես վերջին փուլ կրկին միջամտում ենք, եթե իհարկե դատական ատյաններում դրա կարիքը լինում է։
ոչ մի խնդիր բացարձակ չեմ տեսնում, միանշանակ կկատարվի այն բոլոր գործողությունները, որոնք մատնանշվեց պարոն Մուրադյանի կողմից, կաշխատենք ձեզ հետ, կփորձենք աշխատել նաև ձեր ամուսնու հետ, ձեր ընտանիքի հետ, բայց ելի եմ կրկնում, ամեն ինչ արվելու է իշա ձեր 3 երեխաների։ Այո, պարոն Եգանյան։ Ես կխնդրեմ ձեզ, ձեր վերջնական որոշումը կայացրեք միայնակ և հուսով եմ, գրեթե համոզված եմ, որ ամուսինների միջև կոնֆլիկտ չկա։ Եվ ընտանիքը վերականգնելու շանսերը մեծ է, աշխատեք այդ ուղությամբ։ Իսկ հիմա մեր եթերում փոքրիկ դադար, որից հետո մենք կծանոթանանք այս ընտանիքում մեծացող ապագա մաթեմատիկոսի և ապագա շախմատիստի հետ։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամ Հայաստան և Family Rescue Fund Միացյալ Նահանգներ։ Մեր պաշտոնական կայքը ինտերնետում եռակի wfrf.am-ն է։ Այցելեք հենց հիմա, ընդամենը 2 րոպեում ծանոթացեք ընտանիքների պատմություններին և կատարեք առցանց նվիրատվություն։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Եվ վերադառնալով, այստեղ եմ ուզում հրավիրել Արթուրի և Լիլիթի համատեղ երեխաներին, Ժորային 12-ամյա, 9-ամյա Հայկին և 2-ամյա Էլենին։ Ողջույն համեցեք։ Ինչպես լացի։ Ողջույն տղեք, ինչի եք լացացրել։ Ինչպես։ Մայրիկին էր ուզում։ Հա, երևի 50 րոպե չկարողացավ ավել դիմանալ, հա։ Դուք չեք կարողանում զբաղացնել իրեն։ Կարողանում ենք։ Հանգստացավ մի անգամից։ Էլեն, բարև։ Ձեզանից ով է շախմատիստը, ապագա ով մաթեմատիկոսը։ Ես շախմատիստ եմ ուզում դառնալ։ Փաստորեն, դու էլ մաթեմատիկոսն ես, հա։ Ինչի մաթեմատիկա։ Որովհետև նա շատ եմ սիրում։ Ու որոշել ես թվերի հետ գործ ունենաս։ Այո։ Լավ, դու ինչի շախմատ։ Որովհետև այդ առարկան ինձ շատ է դուրս գալիս։ Ինչի ես որոշել շարունակել, բայց որպես մասնագիտություն, ոչ թե հոբի, որպես դա։ Դա ինձ դուր է գալիս, ուզում եմ շարունակել։ Լավ, ես առհասարակ սովորություն չունեմ երեխաների հետ խոսելու այն իրավիճակից, որը տանն է, բայց ձեր տանը իրականում լարված է մթնոլորտը, որը ձեզ վրա ազդում է, թե ոչ։ Ես այդպիսի կռիվներից վախենում եմ, չեմ դիմանում այդ կռիվները։ Որոնք հաճախ են լինում։ Այո։ Կուկուն ես ուզում։ Հա, հեսա կգնանք։ Կուկու ես ուզում, ճուտ։ Բայց ինչ ես լացում, հա, ուզում ես ասա տանք։ Կուկու ես ուզում, բերեք կուկուն, տվեք իրան։ Ախ, տեսել էիր, դրա համար էիր ուզում։ Մենք ձեզ էլ առանց նվերներ չենք թողել, քեզ կխնդրեմ իհարկե, բազմոցի ետևում են նվերները, վերցրու քոնն էլ եղբորին էդ էլ։ Ես հուսով եմ, որ դուք հանուն երեխաների ապագայի, հանուն ձեր ընտանիքի իրականում կկարողանաք ճիշտ որոշում կայացնել, որը ի նպաստ է լինելու երեխաներին, որ և ձեզ, և ձեր ամուսնուն, և ձեր լիարժեք ընտանիքին։ Խնդրում եմ անպայման հաշվի առեք բոլորի շահերը որոշում կայացնելիս։ Սա Կիսաբաց լուսամուտներն է, շնորհակալություն ուշադրության համար։ Մենք կարող ենք երջանիկ դարձել յուրաքանչյուր երեխայի, լուծելով իհարկե այդ ընտանիքում ծառացած խնդիրները։ Առողջ ու երջանիկ, եղեք կհանդիպենք ցտեսություն։